Էրդողանը հաղթեց, որովհետև արել էր ամեն ինչ հաղթանակի համար, այն պահից սկսած, երբ դարձավ Ստամբուլի քաղաքապետ, դեռ 94 թվականից։ Էրդողանը թուրքերին ներկայանում է որպես ուժեղ, համարձակ առաջնորդ, որը մեծ դերությունների խամաճիկը չէ, Ամերիկայի, Ռուսաստանի հետ հավասարը հավասարի պես է։ Ուշագրավ է, որ կրոնամոլ Էրդողանի օրոք աշխարհիկ, հանրապետական Թուրքիայում ավելի ու ավելի շատ կանանց գլխին է գլխաշոր հայտնվել, բայց նրա օգտին են քվեարկել երկրի կանանց մեծ մասը, որովհետև Էրդողանն իր ելույթներում մշտապես հատուկ խորհրդավոր ու կարևոր դեր է տալիս թուրք ընտանիքների կանանց։ Եվ իհարկե Էրդողանը հաղթեց, որովհետև ամեն ինչ արեց, որ շահի ազգայնամոլների սիրտը։ Թուրքիայի այս ընտրություններում Թուրքիայի ազգայնամոլական կուսակցությունները ստացան աննախադեպ շատ քվեներ, ինչն արդեն թվերով է փաստում, որ այդ երկրում ազգայնամոլության վերելք կա։ Իսկ Թուրքիայի ազգայնամոլությունը միշտ ունենում է թիրախներ, և մեկը հայերն են։ Էրդողանը հաղթել է փետրվարին Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի գոտում, ինչպես առաջին փուլում, այնպես էլ երկրորդ։ Ընդդիմադիրներն անգամ այսպիսի հաղթաթուղթը չկարողացան հաղթանակի վերածել։ Հաղթանակը կարելի ասել երկնքից ընկավ նրանց գլխին, բայց միևնույն է չկարողացան։ Գլխավոր պատճառը ընդդիմադիրների լիդերն է, նրանց նախագահի թեկնածու Քըլըջդարօղլուին, որը մշտապես պարտվել է Էրդողանին և ոչինչ չէր հուշում, որ այս անգամ կհաղթի։ Անձերի մակարդակում Թուրքիայի աչքում նա Էրդողանի կեսը չարժի, նրան առաջնորդ չեն տեսնում։ Մայդաններ ոչ, սպասել պետք չէ։ Փոքր խլվրտոց եղավ այս գիշեր, Էրդողանը արագ մարեց։ Ավելին, պարտված թեկնածուի կողմնակիցները դուրս են եկել նրա իսկ դեմ, պահանջելով, որ թողնի կուսակցության նախագահի պաշտոնը։ Փաշինյանը իհարկե կարող էր մեկ ժամ սպասել, առաջ չընկնել, մինչև մայիսի 28-ն անցնի, նոր այդ շնորհավորական թվիթն աներ։